Գտիշքո անձը, գտիշքո ընտրատեղ ամասը, այցելիր ցեսկոք էդ ջիս, դու գիր, տվյալները ընտրողների միասնական ծուցակում, մուտքակր իր անձնական համարը և ազգանունը, անցիր անվտանգության միջոցները, հարտեզի միջոցով տես, թե որտեղ պիտի քվիարկես ընտրությունների օրը, դու գիր, տվյալները համակարգչի բջջայինի պլանշետի և արագ վճարման ապարատի միջոցով, նկատի ունեցիր ծուցակում փոփոխությունների պահանջ հնարավոր է ներկայացնել մինչև հոկտեմբերի 3-ը, կենտրոնական ընտրական հանձնաժողով, ժողովրդավարության ծառայություն։